Վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում առաջարկվում է 182-րդ հոդվածում լրացնել 10-րդ մաս հետևյալ բովանդակությամբ. Արտակարգ իրավիճակի հիմքով հայտարարված արտակարգ դրության ժամանակ մեկուսացման կամ ինքնամեկուսացման պահանջները խախտելը, որի դեպքում սահմանվում է վարչական պատասխանատվություն, սահմանված նվազագույն աշխատավարձի 300-ապատիկից մինչև 500-ապատիկի չափով, ինչպես նաև լրացնել 11-րդ մաս հետևյալ բովանդակությամբ ֆիզիկական և իրավաբանական անձանց կողմից արտակարգ դրության ժամանակ սահմանված տեղեկությունների հրապարակման կամ տարածման սահմանափակումները խախտելը, որը առաջացնում է տուգանքի նշանակում նվազագույն աշխատավարձի 50-ապատիկից մինչև 300-ապատիկի չափով, իսկ քրական օրենսգրքում լրացումը ունի հետևյալ տեսքը, լրացվում է 277.1 հոդվածով, արտակարգ իրավիճակի հիմքով արտակարգ դրության ժամանակ մեկուսացման կամ ինքնամեկուսացման պահանջները խախտելը, որն անզգուշությամբ առաջացել է մարդկանց զանգվածային հիվանդացում, պատժվում է կալանքով մինչև 3 ամիս ժամկետով կամ ազատազրկմամբ առավելագույնը 5 տարի ժամկետով։ Արդյոք արդարացված է 5 տարի ժամկետը կալանքի։ Սահմանված է սանկցիան մինչև 3 ամիս կալանք, ինչպես նաև ազատազրկում մինչև 5 տարի ժամկետով, ըստ էության իրավակիրառը և վարույթ իրականացնող մարմինը, հետո դատարանը պետք է գնահատեն, թե ինչ ավալի վնաս է պատճառվել, որովհետև խոսքը վերաբերում է զանգվածային հիվանդացումների մասին, այսինքն պետք է գնահատել հետևանքը, թե ինչ ծավալի զանգվածային հիվանդացումներ են եղել։ Ես առհասարակ դեմ չեմ, որ քննարկենք մինչև 5 տարի ժամկետը ավելի ոչ խիստ պատիժ սահմանելու տարբերակը, օրինակ մինչև 3 տարի կամ 4 տարի ես պատրաստ եմ քննարկել։ Խնդրեմ ընթերցեք հստակ, ինչ տեղեկություն և ոնց իրավունք ունեն կոպիտ ասած տարածեն Հայաստան Հանրապետության քաղաքացիները, մամուլը որը ոչ։ Խոսքը վերաբերում է վիրուսի առկա նոր դեպքերի, դրա աղբյուրների, այն անձանց շրջանակի վերաբերյալ, որտեղ հստակ սահմանված է ու նաև սահմանված է լրացուցիչ նաև այն տեղեկատվությունը, որը կարող է խուճապ առաջացնել։ Ես համաձայն եմ, որ խուճապ առաջացնող տեղեկատվությունը ինքը սպառիչ ցանկ չի սահմանում, բայց անհրաժեշտ է նկատի ունենալ, որ օրենքները անհրաժեշտաբար ձևակերպված են հասկացություններով, որոնք ինքնավար են և շատ դեպքերում նաև պրակտիկայում է դրանց հասկացությունը հասկացվում ամբողջությամբ, և եթե այն բոլոր դեպքերում և զանգվածային լրատվության միջոցները կամ քաղաքացիները մտավախություն ունեն, թե որ տեղեկատվությունը կարող խուճապ առաջացնել, որը ոչ, կարող են առհասարակ խորհրդատվությամբ դիմել պարետին ու փորձել ստանալ տեղեկատվություն, թե առանձին տեղեկատվության տարածումը կարող է խուճապի հանգեցնել, թե ոչ։ Օրինակ, եթե պաշտոնական տեղեկատվությունից զատ մահվան դեպքեր հատուկ նշվեն և այլն, հասկանալի է, որ այդ դեպքերը կարող խուճապ առաջացնեն։ Խնդրեի, որ դուք սահմանեք այդ հասկացությունները մեկուսացված և ինքնամեկուսացված։ Ցուցում պետք է լինի և արտակարգ դրության հայտարարելու մասին կառավարության որոշմամբ սահմանված է, որ պարետն է այդ ցուցումը տալիս և որոշվում է այն վայրերը, որտեղ անձինք մեկուսացվում են, և նաև այն անձանց շրջանակը, որը ցուցումի կարող է սահմանվել, որ ինքնամեկուսացվեն։ Այսինքն սա չի տարածվում այն դեպքերի վրա, երբ որ անձը սեփական նախաձեռնությամբ սոցիալական պատասխանատվությունից ելնելով ինքնամեկուսացվում է։ Այդ որ ասում եք դիտավորությամբ անում, բայց անզգուշությամբ ես չեմ պատկերացնում տես բան։ Ես իմանամ, որ ես հիվանդ եմ, մտնեմ ձեր մեջ, ասեմ ես չգիտեի, որ ձեզ պիտի վարակեն։ Սրա անզգուշությունը ո՞րն է։ Եվ արդյոք, եթե դա մեղքի անզգուշության ձևով է բնութագրվում, նորից եմ հարցնում, դրա համար կարելի է 5 տարի մարդուն ազատազրկել։ Անձը, երբ որ կոնկրետ դեպքում մեկուսացման կամ ինքնամեկուսացման պահանջը խախտում է, դա այդ մեկուսացման պահանջը չի խախտում, որ գնա ուրիշներին վարակի։ Քաղաքացին, որը ունի նման հիվանդություն, չունենալով սոցիալական պատասխանատվություն, ինքը մեկուսացման կանոնը խախտում է կարգը և վտանգի տակ է դնում ազգաբնակչության առողջությունը և հնա ու համատարած զանգվածային վարակում է այլ անձանց, այստեղ խոսքը վերաբերում է միայն զանգվածային վարակի դեպքերում։ Վարչական վարույթը որ մարմիններն են իրականացնելու։ Իրականացնելու է ոստիկանությունը, եթե չեմ սխալվում, սահմանված է վարչական իրավախախտումների վերաբերյալ
օրենսգրքի 244-րդ հոդվածով